Բարի լույս, սիրելի հետևորդներ ջան։ Մեր կշտին սոր անձրևային ա։ Գշերը անձրև ա եկել, գետինը խոնավ ա, լիսաբաշտ են ա կտրել։ Էս խաշերն էլ ամպը սաղ փագած էր, կամաց ետ ա քաշվում։ Էս մի կուռը պարզոտած ա։ Կարող ա օրի մի վախտը արևը բաց լի էլի, մի քիչ էլ տքանանք։ Հլա ասեք տենամ ձեր կշտին ինչ թաղուր եղանակ ա, ու ոնց եք զգում ձեզ։ Մեմեն ասել եմ էլի, որ մեր եղանակը էս մի կռնիցն ա խարաբլում։ Կոֆե դնելու վախտն ա, գնանք կոֆե դնենք, կոֆե խմենք, հետո մեր գործերը կամաց առաջ տանենք։ Իմ կոֆեն էփեց արդեն, դուք էլ ձերը էփեք, հետո հանգիստ միջավայրում վայելեք, սիրելի հետևորդներ ջան։ Այդ ընթացքում էլ մեր օրը ծրագրենք, թե ինչ ենք անելու։ Սիմա, Սիմուլյա, ես ու Սիման եկել ենք սառնարանից համով բաներ հանելու, այ միշտ սենց գալիս ա։ Էդ ինչ տեղդ պնդացրիր, Սիմա։ Սպասի լա դուռը բացեմ, այ տղա։ Սիմա, սպաս սառնարանի դուռը բացեմ։ Դե լավ, հենց որ բաց անեմ, դու բենը կգնաս։ Հա, գնա, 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 գնա։ Յա, Սիմա, դե սպաս, դուռը բացում եմ։ Պիպիպ։ Այ Սիմա ջան, դե գնա, դուռը բացեմ։ Ահա, սիրելի հետևորդներ ջան, հերթը հասել ա ինձ ու Սիմային։ Համով բաներ հանեմ, այրոգրիլում ուզում եմ հավի նագետները սարքեմ։ Էս դրել եմ էս հատապտուղների բաժնում, որ շուտ հանեմ, ներքևը չեմ դրել, ավելի ծանրաբեռնված ա։ Ստեղ ինչ ունենք, ինչ ունենք, ահա, այսպես, այստեղ ունեմ սառեցրած մորի, գլուբնիկ, ելակ և այդպես շարունակ։ Օй, այստեղ ունեմ սառեցրած անանաս, ահա տեսեք ինչքան լավ ա մնացել, սիրելի հետևորդներ ջան։ Այստեղ խաղողի վազի տերևներն են և իհարկե մոշերը, դրանք էլ մոշերը։ Ստեղ փակեմ ու հաջորդը բացենք, նագետները ձեռքիս պահեմ, դուռը փակեմ։ Անցանք վերև, քանի որ իմ սառցեղցիկը ներքևի մասում ա, ուրեմն սունկն եմ հանելու, սիրելի հետևորդներ ջան, ու այստեղ, քանի որ իմ սլայոնի խմորն ա, միշտ հարցրել եք, ճիշտ ա, պատասխանել եմ, բայց ֆիրման միշտ հարցնում եք, Դամաշնի ֆիրման ա, տնավարի, հայավարի գրտնակած։ Դե սունկը վերցնեմ ու գնանք այրոգրիլում պատրաստելու։ Սիմա, մի կողմ, պոչիկդ, չտրորեմ պոչիկդ։ Ես սաղ ինչ կա, չկա, պատրաստել եմ, բերել եմ, իմ կշտին եմ դրել։ Հիմի էս բաց անենք, քանի որ սառած ա, մի քիչ պետք ա ետ գա, չէ՞։ Այսպես։ Քանի որ սրանք շատ անմահական համով են, սաղ սարքել եմ։ Անգամ եթե մնում ա, սառչում ա, սառը վիճակում էլ ա շատ համով ելում։ Հիմի սա մի կռանը դնեմ, հետո այրոգրիլի թուղթը կտրեմ։ Էս ամանի էլի, դե ճիշտ ա, կարամ սենց հև էլ դնեմ, սիրելի հետևորդներ ջան։ Ահա։ Սենց դնեմ, բայց որ թուղթը դնում ենք, ավելի արխեին ենք հլում, էլ լվանալու բան չենք ունենում։ Ես էլ շատ չեմ ուզում է, հենց կտրեմ, մի քիչ պուճուր կտրեմ, էլ հավաքելի։ Սա շատ ղայմ ա, էլի մառածը հեշտ է, սհեն ճղվում։ Թափով։ Էս որ թափով տանում ենք, մի քիչ էլ ծուրտիկ ա կտրվում, բայց թե ասենք վեճներուս չի։ ճռճռալ էստի տեղավորել, բայց էս արևացող տեղը մի քիչ բաց թողնենք։ Մի լավ խորհուրդ տամ սաղիդ էլ։ Ուրեմն, սիրելի հետևորդներ ջան, քանի որ էս սառած տեղիցն եմ հանել, պետք է ետ գա, չէ՞, ընդհանրապես, դե ամեն ինչն էլ, որ ետ ա գալի, նոր ավելի լավ ա, չէ՞, էփվում կամ էլ, մի խոսքով, պատրաստելու, բայց քանի որ աերոգրիլը սիրում ա, որ նախօրոք տքացնենք իրա մեջը, ընդի մինչևը կտքանա, էս էլ սառած տեղիցը ետ կգա։ Ջան, ընտիր։ Սա այնքան հասարակ բան ա, մենք էլ կարանք տանը սարքենք, հավի դոշ առնենք, հետո աղանքո սարքենք, միստի շարեմ, սրան առանձին դիմ սարքել, այդ շամպինյոն սոկոնն էլ առանձին դիմ սարքել։ Սիրուն շարեմ ստի, դեսը բերեմ, որ ձեզ էլ հավեսի բերեմ, ահա, այն որ մեն վաղտ ասում ենք, ինչ սարքենք այսօր, ահա, մի բան գտեք ու սարքեցեք, մի բան հորինեցեք, հետո սարքեցեք։ Ճիշտ ա, ուտելը ամենաբարդ հարցն ա, մանավանդ որ ամենօրյա պահանջ ա, ամենօրյա պահանջը ո՞րն ա, օրը մի քանի հերթի պահանջ ա, ռաուդկի, ճաշինկի, ռիգունկի, բայց թե առանց դրա էլ չի լինի, էլի։ Ահա, այս քանի հատ էր, էն 8, էն էլ 11-ին, կենդ են դրել, դե լավ ա, կենդ թիվը լավն ա։ Ահա, սենց, Սիմա, տաք աթոռին նստել ես, քանի որ իմ մատները պետք ա սրբեմ, որ ընդի լաք ա չլի իմ մատներից։ Հետո այդ մհանումը մինչև աերոգրիլը կտքանա, 15 րոպե տքանում ա, էս էլ իրա սառած տեղիցը ետ կգա, սիրելի հետևորդներ ջան։ Դե գնանք միացնենք։ Դե սենց վախտերը գիտեք, էլի, տես աղցիկը հետ ներուսման ենք հացում։ Միացնեմ։ Հետո տեղավորեմ։ Էս վերևի խաղալիք մաղալիքը հեչ խանգարում չի, իրանք համ թեթև են, համ էլ ըստի շատ տքանում չի։ Միացնում ենք, սկզբից 170 աստիճանի տակ ինքը կտքանա ու մի հատ էլ ենք սեղմում, որ 15 րոպեն ինքը լռանա, սիգնալը կտա, հետո արդեն նոր կարմրացնելու մա իր աստիճանը կդնենք ու կկարմրացնենք, սիրելի հետևորդներ ջան։ Դե գնանք անցկենանք այն մնացած գործերին։ Ես եկա, սիրելի հետևորդներ ջան, լվացել եմ մի լավ տեղը տեղին, ձեռներս չորացնեմ, կարտոշկերն էլ պիտի չորացնեմ։ Սենց անենք էլի, որ մեծ կտրեմ։ Սա ավելի լավ ա, էլի չորացնում։ Էս արդեն լավ ա, երկու կողմիցն էլ չորացրի։ Էս էլ իրա տեղը, էս էլ իրա տեղը, էս էլ բերենք չորացան տակ։ Հետո կդրատենք։ Դառնա ֆրի։ Մենակ բուսայուղ եմ անելու, սիրելի հետևորդներ ջան։ Մի քիչ էլ հաստուտ եմ կտրում։ Մի հատ էն կռնից, մի հատ էն կռնից։ շատ ավելի սիրուն կլի, երբ որ կարտոշկեն ավելի երկնչուկ տեսակն էլի, որ մեր սարքած ֆրին ավելի սիրուն տեսք ունենա, էլի։ Սրան պետք չի ձևավորել, քանի որ իրա ձևը հենց սհե կտրելն է։ Ընդի մի րոպե ա մնացել, էսա սիգնալը կտա, չգիտեմ, երևի էս էլ կտրեմ, որ կարմրի կհամովանա։ Մարտունու կարտոլը, մարտունու կարտոլը։ Մեր կռների նլում չի այդ մարտունու կարտոլը, մեր էս վերի գեղերի կարտոշկեն են բերում։ Երբ որ ասում ենք վերի գեղեր, նշանակում է Ալավերդուց դենը այդ կռան գեղերի։ Այս էլ սենց։ Ասա մի սենց արա է։ Հետո մի քիչ ձեթ, աչքաչափով։ Մի քիչ էլ աղ, ջանը քաշե, համովանա, պտղոցով։ Թևերս էլ որ կշտել էի, էդ էլ դզեմ, սիգնալը տվուց։ Բայց ես մի խառնեմ, նա դեռ ժամանակ ունի իրան մոտիկանալու։ Էս լավ է, բայց չգիտեմ, չիլի էլ ունեմ, թե չէ։ Էս մի թազա ենք միացնում։ Ահա, սառածը լավ ետ ա եկել, նույնիսկ հասցրել ա մի քիչ էլ կարմրոտ, բայց էլ էդ դնում ենք միջին, որ լավ կարմրի։ Սրան ոչ մի բան քսելը պետք չի։ Միացնենք, մի քիչ ջերմաստիճանը բարձրացնենք, թող գա 200, հետո մսի ռեժիմ, հետո միացնում ենք։ Գնաց ժամանակը, ինձ թվում ա 24 րոպեից շուտ կկարմրի ինքը, ուղղակի որպես հավ դրա վրա դրի։ Դե գնանք այն մի գուռի հետ։ Ուրեմն, սիրելիներս, որոշեցի, որ մի քիչ կարմրություն տամ, քանի որ ես շատ եմ սիրում։ Էս էլ ճաշակի հարց ա։ Այս սենց խոշոր չիլի, քաղցր պղպեղն ա։ Ու էլի թափահարում։ Ինքը ոնց անես, չորսի կորը սաղ կկարմրի։ Էս էլ մի գրամ դնենք, հետո անց գնանք սոկոնին։ Սոկոնի մայլ աման եմ բերել։ Մաքրածը էս ամանի վրա կդնեմ։ Սենց արագ մաքրենք։ Ուրեմն գնացի նայեցի, որ հանկարծ չվառվի, էլի։ Մի հատ էլ հեռախոսով խոսեցի, այդ ընթացքում էլ էս երեք հատը մաքրել եմ։ Պոչը վրին տիմ թողուլ, սիրելի հետևորդներ ջան, ահա, տենում եք, որ չեմ պոկել։ Սենց շատ սիրուն ա ալում, սարքած տեղը։ Էս երեք հատն ա մնացել, էս էլ շուտ-շուտ մաքրեմ։ Մարդ կա, կլեպը վրին թողում ա, հա, բայց թե ես կլպում եմ։ Մնել ասեմ, որ ով որ սոկուն շատ ա սիրում, էս որ մաքրելու վախտը, էս եզրերի տեղիցը հետը պոկ ա գալի, կլպի հետ գնում, ջանն ու սկեսն էլ հետն ա գնում, քանի որ սա շատ համով ու օգտակար ուտելիք ա էլի, մանավանդ հանդինը։ Էս աճեցնողին էն համը չունի, բայց թե սրանով յոլա ենք գնում էլի։ Էս էլ սենց։ մտիկ անեմ, վառվի ոչ հանկարծ։ Էս ծերերն էլ բարակ շերտով կտրում եմ։ Ստյանից տենում եմ, որ կարմրել ա, մի հատ բաց անեմ։ Չէ։ Այսենց, դեռ ունի կարմրելու, կամ էլ ասեմ, որ կարանք այդ ընթացքումը բաց ու փակ անենք, ինքը խախտվում չի, գիրքը մի լավ ուսումնասիրել եմ։ Սոկոն սիրողներ, եկեք, էսա դեռ պեչերը դրել չեմ էլի ես, պեչի դնելու վախտը որ գա, պեչի վրա էլ կխրովենք։ Մեր կուշտը դեռ եղանակը տաք ա, շարունակվում ա այդ քասպի եղանակը, ճիշտ ասը հեռավոտն ամպոտած էր, ասի անձրևային ա, բայց թե թեթև ա ցուրտը, նենց նեղացնում չէ ցուրտը։ Մնացես մինա, ով պոկակալի, բայց թե դե բան չկա, առանց դրա ալիլ չի։ Շատ ա բուջուր էլի, էն որ շատ մեծանում ա, հասունանում ա, ամենալավը նրանք են հեշտ մաքրվում։ Սրանց ինչ էլ անենք, չանենք, էդ եզրերը պոկակալի։ Էս ընթացքում էլ մի լավ մեր գեղի բարբառով զրից արի ձեր հետ, ինչքան որ կարացի։ Համ էլ կսվորիք էլի մեր լիզուն։ Էս էլ ու բարձ։ Էն անեկդոտի նման։ Հլա տենանք ֆրին ու սոկոնը իրար հետ ենք սարքել, այսինքը մի հետ ուստին կարմրացնել, եփացնել, թել է ջոկ-ջոկ։ Մի հատ տենանք ստի ինչ ա կատարվում, մին ջերմաստիճանն ա շանս տալի, մին էլ րոպեն ա շանս տալի։ 3 րոպե մնաց, դե այն վայրկյանին մնելը հաշվում չենք։ Հավի ռեժիմի վրա ա, սիրելի հետևորդներ ջան, հիմի ստի մտիկ անենք, քանի որ հավի նագեթները սիրում ա, որ խրթխրթան, լավ կարմիր ըլի, փաստորեն համապատասխանեց իմ ընտրած ռեժիմը։ Վայ ֆոքի, ասեմ, որ նագեթները առաջի հերթն եմ կարմրացնում այրոգրիլի միջին։ Ահա, ինձ թվում ա օգտակար էլա էլի ձեզ էլ, ձեր երեխանց համար, ձեր մար կսարքեք, հետո համով-համով կուտեք էլի, արխեին, որ արդեն գիտեք, որ հավի ռեժիմի վրա արժե կարմրացնելը։ Այ սենց սիրուն անկյունում եմ դրել, դե գիտեք էլի, վայրկյաններն ենք հաշվում, և վերջ, էսա սիգնալն էլ կտա, ու նոր կհանենք։ Կսպասենք, այո։ Մի հատ էլ սիգնալը վերջանա, նոր քաշենք դուռը, քանի որ այդ գործողությունը տարբերվում ա ընթացքում բաց անելու գործողությունից, սիրելի հետևորդներ ջան։ Այսինց, ջան, ջան, էս ինչքան լավ ա կարմրել, բերում ենք, բերում ենք, ահա, մի հատ ստի դնենք, ձեռիս տեղը ղայմացնեմ, հետո բերենք ստի։ Էս ամանն եմ բերել, որ ստի լցնեմ, հիմի սեհենք կարամ ձեռով հանեմ, պահ, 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 ընկիր, չի վառում ձեռս, շատ նորմալ ա, քանի որ ձեռս վառում չի, ձեռով հանեմ։ Շատ լավ ա արել, էս շատ, լավն էլ են խոսքը չի։ Դե միջին մնաց։ Հետո էլ թուղթը չեմ փոխում, սիրելի հետևորդներ ջան, անմիջապես կարտոշկեն եմ լցնում իրա դուս գցած ջրովը։ Իրա այս դուս գցած սոկն էլ թողի, որ ավելի փափուկ լի էլի։ Քիչ էլ դասավորություն տամ դանակի ձերով։ Դե ընթացքում էլ կհետևամ։ Ոչ մի բան հենց նե հենց լում չի։ Ընթացքում էլ մտիկ ենք անում, հետևում ենք, որ մեր սարքած բանը տեղը տեղին ըլի։ Մի էլ սոկոնը վրին շարեմ, դեռ աղ չեմ արել։ Պոչը վրին, սիրուն, ավելի հետաքրքիր ա ալում էլի։ Ֆրին էլ պարտադիր չի, որ նման էլի այդ խանութներից առած հատուկ տեղերում սարքած ֆրին, քանի որ սա տնական է, տնական լինել ավելի համով է, մի հատ էլ մի պտղունց հաղամ է, սենց, թեթև, ես շատ աղի չեմ սիրում ու լավ է։ Տանում ենք դեպի այրոգրիլ։ Սիրո, չմոռանանք, որ ուշադիր ենք։ Այս մի սոկոնը թեքն անգավ, դնենք իրա տեղ։ Այս արդեն ֆրի ռեժիմ կդնենք, սիրելի հետևորդներ ջան։ Էս է ֆրի ռեժիմը։ Ու միացնում ենք, ինքը ջերմաստիճանը տալիս է, էլի 24 րոպե։ Այդ ընթացքում եթե մեր շամպինյոնը էլած կլի, կհանենք միջից։ Մինչև մնդի էլ կլի, մի հատ ստուգենք, տենանք մեջը ոնց է, տեսքը իտա տենում եք, ուղղակի ընտիրություն է։ Կիսանենք սենց ձեռով։ Լավ էլի դա մեջ։ Չի կարա որ հումը լի։ Ես մինը ճաշակ եմ, մինչև նրանք էլ կլին։ Եկել եմ սոկոնին հանեմ, քանի որ սոկոնը էն բանն է, պետք է վախտից օգտվի։ Էս որ սենց հանում եմ, դա հեչ խանգար չէ, այս սիրելի հետևորդներ ջան։ Ահա, սենց ջուրը դուսակցել։ Այ, էս ջուրը եթե քաշում է ջանը, էլ լավը չի լում, այս սենց է լավը։ Էս մին, էս արդեն քաշել է, հանեմ շուտ-շուտ, անց չի կենա։ Սա որ չորանում է, այդքան էլ լավը չի լում։ Ահա։ Դե ֆրին էլ ալում արդեն, կարմրոտել է։ Ահա։ Ու էլի այստեղ։ Գնա։ Ինքն արդեն իրան միանում է դրանից հետո։ Րոպեն էլ տենանք, մնաց 3 րոպե փաստորեն։ Ասի համբերելն ա, համբերելը, ահա, էն էլ արդեն 5 րոպեն լրացավ, սոկոնին բերիստի շարեցի նագետների կողքին, ասի էսքան կացել եմ, կացել, մի բուջուր էլ կենամ, որ էսքան չրչարվել եմ, էս սիրուն բաները սարքել եմ, իմ ափսեն էլ սիրուն սարքեմ, որ ինքս ինձ սիրուն ձևով մատուցեմ, ես ինքս ինձ հաճոյանամ, որը շատ կարևոր ա։ Սիրելի հետևորդներ ջան, ամեն մի ուտելիք կապ չունի էժանագին թե թանկագին, մատուցման ձևը, թե մեր դիմացինի համար ամենակարևորն ա։ Դե գնամ ֆրին էլ հանեմ։ Էս էլ ֆրին։ Ու միանգամից թեքեմ էս ամանի մեջ, քանի որ իրա մոտ դեռ իւղի մասնիկներ կա։ Այ։ Սենց, հավեսով։ Ժայ տայել եմ մեր ֆրին։ Նաև ճաշակի հարց ա, սիրելի հետևորդներ ջան, ես ուզում եի, որ էս տեսքը ունենա իմ ֆրին, մի քիչ յուղալի, ահա, թուղթը արդեն մի կողմ, այստեղ մաքրություն, և ահա խնդրեմ, այս ժամի համար, ինձ համար կդառնա սիրուն նախաճաշ։ Իսկ հիմա, սիրելի հետևորդներ ջան, անց կենամ ճաշակելուն այս համով ու սիրուն բաները ու նույնը ձեզ եմ ցանկանում։ Դուք էլ մի թեթև մի բան գտեք, ձև տվեք, սիրուն բաներ սարքեք ու ձեր նախաճաշը գեղեցկացրեք։ Առայժմ։